Բարև ձեզ, նորից մի քանի հարց եմ ուզում պարզաբանել, որովհետև շատ եք հարցնում։ Նախ հարցնում եք, արդյոք սրանցից որն է լավը, ամենահաճախ հնչող հարցերից մեկը։ Բարեկամներ, մենք չունենք լավ ու վատ մեղր։ Մեր մեղրը 100%-ով բնական մեղր է և ծագում է նույն մեղվանոցից։ Փաթեթավորումը ունի զուտ պրակտիկ նշանակություն։ Սա մի կիլոանոց տարան է, որը ապակե շիշ է և հարմար է, դասական տարբերակն է ապակե շշով։ Պլաստիկե շշերով, նայեք, ունենք կես կիլոանոց տարբերակներ, սրանք պլաստիկե շշերով են և հարմար են օգտագործման համար։ Նայեք, բացում ենք և այստեղ ունենք սիլիկոնային ծորան, և այսպես ծորացնելու համար հարմար է։ Նույնը ընտանեկան մեղրն է, տեսեք, բացում ենք և այ այստեղից ծորում է մեղրը։ Սրանք, նկատի ունեցեք, որ այս երկու տարաներն էլ ներմուծված են հենց արտադրողից և նախատեսված են ոչ միայն մթերք պահելու համար, այլ հենց մեղր պահելու համար նախատեսված սրանք տարաներ են։ Սա խնդրում եմ նկատի ունենալ։ Տեսնում եք, որ սերեկով մեղրի մեջ այս մասը մոմն է, տակը մեղրն է, ավելի մուգ գույն է։ Ինչու՞, որովհետև մեղրը մոմի հետ շփվելով, մուգ մոմի հետ շփվելով, մոմի գույնը վերցնում է։ Բայց կա նաև առանց մոմի հենց այս նույն գույնի մեղր։ Սա դա կախված է արդեն դաշտից։ Եվ նաև ուզում եմ ցույց տալ այս բանը, պիտակը, կնիքը, այսպես ասած, որը հենց բացելու ժամանակ պատռվում է, դա էլ թույլ է տալի արդեն մեղրի ապահով հասցնումը դեպի ձեր բնակարաններ։ Պատվերը կատարում ենք միայն կայքի միջոցով, առաքումը անվճար։ Տեսեք, այս պահին այս 4 մեղրերն են, պլյուս մի երկու բան կա մնացել է, կրեմ մեղր, կարող է հիմա նույնիսկ վերջացած լինի։ Նայեք, կայքում կտեսնեք։